Կառավարությունը դեռևս քննարկում է ինտերնետում տարածվող տեղեկատվությունը վերահսկելու գլխավոր դատախազի առաջարկը։ Քննարկումներից հետո կհայտնեն, կգնան այդ ճանապարհով, թե ոչ, ազատությանը փոխանցեցին գործադիրից։ Երկու ամսից պաշտոնավարումն ավարտող Արթուր Դավթյանն առաջարկն անելիս վկայակոչել էր դատախազության ուսումնասիրությունը, թե վերջին տարիներին սոցիալական կայքերում մեծացել է ազգային, կրոնական, սեռական կամ այլ խտրականություն պարունակող, ինչպես նաև թմրամիջոցների գովազդի կամ վաճառքի բացահայտ հրավերի կամ էլ այլ հանցավոր տեղեկատվության տարածումը։ Դավթյանը գերմանական փորձի հետ միասին բերել էր ռուսական ռոսկոմնադզորի օրինակը, փորձագետների ու լրատվամիջոցների շրջանում միանգամից մտավախություն առաջացնելով, որ Հայաստանում էլ պետությունը մտադիր է ստեղծել լրատվամիջոցներին ու ընդդիմախոսներին ճնշող պետական մարմին։ Մեր նպատակը որևէ առանձին մարմնի որպես մոդելային օրինակ ներկայացնելը չի եղել, առավել ևս այդ Ռուսաստանի այդ կառույցի պարագայում։ Մեր խնդիրը եղել է ընդամենը երկու տարբեր երկրների օրինակները ցույց տալ երկրների պայքարի միջոցները, ձևերը։ Այսինքն, ելի եմ ասում, այստեղ մեզ համար կարևորը այն չի, թե կստեղծվի առանձին կառույց, թե ինչ-որ մի պետական այսօր գործող կառույցի ուրեմն կարգավորման ներքո կլուծվի այդ հարցը, թե կստեղծվի բոլորովին այլ մոդել, ենթադրենք իրավական կարգավորումների մակարդակով միայն։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը նկատում է, իրենք որևէ մարմին ստեղծելու առաջարկ չեն արել, ընդհանրապես ներկայացրել են հանցագործությունների մեջ ինտերնետի դերը եւ դրանց դեմ պայքարի բացակայությունը, այսինքն համացանցում տեղեկատվության անվտանգությունը կարգավորված չէ եւ չկա վերահսկողության որևէ իրավական մեխանիզմ։ Միջդեռ դատախազի այս առաջարկը դարձել է շահարկումների առարկա։ Մեր նպատակը հիմնական այս հանգամանքի ես երևույթի դեմ պայքարն է, որը բացարձակապես որևէ կապ չունի տեղեկատվության ազատության, խոսքի ազատության սկզբունքների հետ։ Իսկ մենք հակառակ այդ սկզբունքներն ենք պաշտպանում, ահա այսպիսի դրսևորումներից, որպեսզի այդ հանցագործությունների կատարումը, հանցագործությունների արդարացում ինչ որ առումով, տիրաժավորումը, բնականոնացումը թույլ չտանք տեղեկատվության ազատության սկզբունքների համատեքստում։ Մինչ կառավարությունում քննարկում են գլխավոր դատախազի առաջարկությունը, արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանը հորդորում է չանհանգստանալ, ընդգծելով լրատվամիջոցներին վերաբերող հարցերը քննարկում են հենց նրանց հետ համագործակցությամբ։ Ես կխնդրեմ որևէ մեկին հիմա ավելորդ անհանգստություն չունենալ այս առաջարկին։ Նախ առաջարկ այնքան նոր է, որ նույնիսկ մենք նորմալ չենք ուսումնասիրել։ Երկրորդ, լինում է մենք այսպես բազմաթիվ առաջարկներ հնչեցվում են, դրվում են նույնիսկ ի դրաֆտ քննարկման հանրային, հետո դրանք մերժվում են եւ գնում են արխիվ։ Սա կարող է լինել նման առաջարկներից, նույնիսկ եմ ասում, ես անձամբ չեմ ցանոթացել դրա դետալային, չեմ հասցրել նույնիսկ ուսումնասիրել։ Վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանն իր հերթին այսօր հրաժարվեց խոսել մեդիա ոլորտի փորձագետների խիստ քննադատության արժանացած առաջարկի մասին, փոխարեն ընդգծեց, որ կառավարությունն ու քաղաքասարակությունը ապատեղեկատվության դեմ պայքարի ազգային ռազմավարության նախագիծ են մշակել։ Ըստ էության, շատ փոքր եւ քիչ գործիքներով են կարողանում դրա դեմ պայքարել։ Հիմա մեզ անհրաժեշտ է ռազմավարություն, որպեսզի բոլոր մարմինները համապարփակ արձագանքեն այս իրողություններին և նվազագույնի հասցնեն ապատեղեկատվության ազդեցությունը ընդհանուր հասարակության վրա, որովհետև նույն հետազոտությունները ցույց են տալիս, որ ապատեղեկատվությունը իրականում շատ այլ ոլորտների վրա էլ է ազդում, սկսած ընդհանուր հանրային տրամադրություններից, տնտեսության վիճակից և այլն, և այս ռազմավարությունը միտված է լինելու դրան։ Ապատեղեկատվության դեմ պայքարի նախաձեռնության հեղինակներից մեկը ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանն է։ Նա դեմ է գլխավոր դատախազի առաջարկին ու քննադատում է այն, ասում է, թեև Հայաստանը վերջին 3 տարիներին շատ է տուժել ապատեղեկատվությունից, բայց Դավթյանի առաջարկն ամբողջովին հակասում է իրենց մշակած նախագծին։ Ոչ թե հատվածային ինչ որ տարբեր պայհով պայմանավորված, տարբեր հանդիպումների արդյունքներով պայմանավորված ինչ-որ գաղափարների շրջանառում, որը ուղղակիորեն կարող է հակասության մեջ մտնել այս ամբողջ պատկերացումներին, որը կառավարությունը ներկայացնում է այստեղ։ Այնպես որ դրանք պիտի լինեն համակարգված և շատ հստակ պետք է լինի այդ մեսիջը բոլոր պետական կառույցներին, որ սա այն առաջնահերթ փաստաթուղթը, որով մենք շարժվում ենք առաջ։ Դոյդոյանն ու գործընկերները առաջարկում են ունենալ մի համակարգ, որը հնարավորություն կտա առաջին հերթին պետական ինստիտուտներին կանխելու և չեզոքացնելու ապատեղեկատվությունն ու դրա հետևանքները։ Այս հարցում մեծ դեր կարող է ունենալ առաջին հերթին կրթական համակարգը։ Նախագիծը դեռևս քննարկվում է, ինչից հետո կընդունվի գործողությունների ծրագիրը։ Արդյոք գլխավոր դատախազի վիճահարույց առաջարկը հետագայում ևս կվերածվի նման մի նախագծի, այժմ կախված է այն ուսումնասիրող կառավարության դիրքորոշումից։